Տեսեք, հետևյալ պատկեր ունենք ճանապարհների սպասարկման մասով, մենք ունենք երկու կլիմայական գոտի, միտեղ նախատեսված է ձմեռայինից ամառային անցումը հիմնականում Արարատյան դաշտում եւ մայրաքաղաք Երևանում ապրիլի 15-ին, այսինքն մինչեւ ապրիլի 15-ը ճանշիներին ժամանակ է տված ավազը մաքրելու համար։ Ունենք երկրորդ կլիմայական գոտին, որը Հարագածոտնի մարզի մի հատվածն է, Շիրակի մարզն է, Կոտայքի մարզի հատվածներ ունենք, որտեղ նախատեսված է ձմեռային սեզոնից ամառային անցումը մայիսի 1-ին։ Հիմա տեսականորեն բոլոր ճանշինները երեք մենք ապարանի տարածաշրջանում Սյունիքում ձյան տեղումներ ենք ունեցել։ Ճիշտ է, հիմա փոշով պայմանավորված, երբ որ եղանակը 2-3 օր մեզ թույլ է տալի ճանշիներին։ Այսօր էլ ես ինչ որ նամակ է ստացել առավոտյան, որը սկսում էր հետևյալ բառերով. թող այսօրվա ձյունը, չգիտեմ, եւ այլը եւ այլը։ Եվ բարեմաղթանքներ։ Հասկացա, որ ինչ որտեղ դեռ ձյուն է գալիս Հայաստանի Հանրապետություն։ Սյունիքի մարզում ապարանում 3 ձյուն է եկել եւ հիմնականում այդ կլիմայական գոտիներում մենք ձմեռային ռեժիմից ամառային ռեժիմ, այսինքն ավազի մաքրման վերջնաժամկետը սահմանել ենք մայիսի 1-ին, չնայած հիմա եթե անկեղծ ասեմ, այնտեղ որտեղ 2-3 օր եղանակը թույլ է տալիս, արդեն ճանշինները հավաքված ավազը դուրս են հանում, եկել Գեղարքունիքի մարզում դեպի Սևան գնացող հատվածում էին աշխատում, նկատեցին Կոտայքի մարզում էլի կար։ Մենք բայց 2026 թվականին նախատեսում ենք ճանշինների հետ լրանում են մեր 5-ամյա ճանապարհների սպասարկման պայմանագրերը եւ ամբողջ հանրապետության տարածքում նոր մոտեցմամբ, նաեւ խոշորացումներով, որ ավելի փոքր կարողություններով ճանապարհաշինարարները ուղղակի չկարողանան մասնակցել այդ մրցույթներին, որտեղ կրկնվող տեխնիկայով տարբեր հատվածներում մասնակցում են եւ առանձին պարագայում մեզ փաստի առաջ են կանգնեցնում։ Երևանի հետ կապված պետք է ասեմ, որ ձեր հանձնարարությամբ մենք նախորդ տարվանից արդեն Երևանում փողոցներ ենք հիմնանորոգել եւ նորոգել Կորեայի ձորի 1 կիլոմետրանոց հատվածը, որը նախորդ տարի հանձնվել է շահագործման, Արգավանդի Խաչմերուկից դեպի Զվարթնոց օդանավակայան գնացող 6 կիլոմետրանոց հատվածը եւ M1 միջպետական մայրուղուց դեպի աշտարակից, այսինքն դեպի Երևան եկող հատվածը մենք այս 3 հատվածները նորոգել եւ հիմնանորոգել ենք նախորդ տարի։ Այս տարի արդեն սկսել ենք Իսակովի պողոտայի նորոգման աշխատանքները, միջին նորոգումը նախատեսված եղանակով պայմանավորված մենք ամենայն հավանականությամբ այսօր երեկոյան կամ վաղը այնտեղ կսկսենք նաև ասֆալտապատման աշխատանքները եւ նախնական ձեզ զեկուցված ժամկետում դա մինչեւ ապրիլի 25-ը մենք այդ ճանապարհը կբերենք ամբողջովին նորոգված տեսքի։ Դրանից հետո կանցնենք Առնջից դեպի Երևանից դեպի Առնջ Աճարյան փողոցով գնացող հատվածի նորոգմանը, սա եւս մեր ցանկում կա եւ նաեւ ջրվեժ գնացող դեպի Բագրևանդի Խաչմերուկին զուգահեռ Թևոսյան փողոցի այնտեղ հիմնանորոգման աշխատանքներ կունենանք։ Քաղաքապետարանի գործընկերների հետ ձեր հանձնարարությամբ աշխատում ենք միասնական ստանդարտ ունենալու ուղղությամբ, այսինքն մեր բոլոր կառուցված ճանապարհները այսուհետև լինեն դրանք Երևանի բյուջեի պատվերով թե պետական բյուջեով անկախ պատվիրատուից նույն տրամաբանության մեջ լաբորատոր փորձարկումների կենթարկենք։ Այս ճանապարհների որակի հետ կապված մենք բարելավումներ ունենք, բայց շարունակում է մեզ համար խնդիր մնալ բիտումի որակը, էկոնոմիկայի նախարարության եւ ՊԵԿ-ի գործընկերների հետ շարունակում ենք սահմանում խիստ վերահսկողություն սահմանել բիտումի հետ կապված եւ պիտի ասեմ, որ միջինը 10 մեքենայից վերջին ընթացքում 1 կամ 2-ն է հատել Հայաստանի սահմանը, մնացած 8-ը հետ են վերադարձվել։ Այսպիսի տասնյակ, արդեն մի քանի տասնյակ այսպիսի դեպքեր ունենք արձանագրված, որտեղ լաբորատոր փորձարկումների տրամաբանության մեջ էլ ենք փոփոխություն իրականացրել եւ հիմա շատ ավելի խիստ ենք այս մասը կազմակերպում։ Սա իհարկե ամբողջությամբ դրական կարանք ներկայացնենք, բայց մի խնդրահարույց բան կա, որը մեծ հաշվով այդքան էլ խնդրահարույց չի, էականորեն կբարձրանան, կկրճատվեն մրցույթային գործընթացի արդյունքում ունեցած խնայողությունները։ Հիմա եթե նախորդ տարիներին օրինակ միջինը 40% մրցույթի մասնակիցները ճանապարհի համար ավելի պակաս գին էին առաջարկում, քան նախագծանախաշվային փաստաթղթերի արժեքներ, հիմա արդեն ունենք 20% եւ նախորդ տարվա մրցույթների թոփ հաղթողները այս տարի արդեն այլևս թոփ հաղթողներ չեն։ Կազմակերպություններ կային, որոնք նախորդ տարի իրականացրել են Հայաստանի ճանապարհաշինական աշխատանքի 30, 40, նույնիսկ 50%-ը, այս տարի իրանք հիմա տատանվում է ընդհանուր կայացած մրցույթների 10-ից 12%-ի
շրջանակում Ինչ է այնտեղ բայց դա կապված։ Պարոն վարչապետ, անորակ աշխատանքի չընդունման հետ կապված է հիմնականում դա։ Այսինքն մենք դա արձանագրենք էլի, որ անորակ աշխատանքը մենք չենք ընդունում։ Պարոն վարչապետ, Որտեվ մեկ-մեկ շահարկվում է, որ ասֆալտը կա տեղում, նույնիսկ կարող է գծանմշումարված լինի, բայց մենք անորակ աշխատանքի համար փողը չենք տալիս։ Հիմնականում իհարկե կարան լինեն առանձին դեպքեր, որ որակի հետ կապված խնդիրներն ավելի ուշ ենք հայտնաբերում, բայց ընդհանուր առմամբ սկզբունքը դա է։ մենք նախորդ տարի մոտավորապես 30 կիլոմետր շինարարների միջոցների հաշվին դրանից առաջ կառուցված աշխատանքների քանդման աշխատանքներ եւ նոր կառուցման աշխատանքներ ենք իրականացրել 2025-ին ցավոք սրտի կամ բարեբախտաբար այդ թիվը ավելի մեծ է լինելու։ Առաջիկայում ես հանձնարարել եմ քանդել մի ճանապարհ, որով մենք անցել ենք եւ այդ ճանապարհը նույնիսկ քաղաքացիների տպավորությամբ ինքը լավ ճանապարհ է, բայց մենք այդ ճանապարհի որակից դժգոհ ենք եւ ամբողջ 20 կիլոմետրանոց ճանապարհը նորից քանդել ենք տալու։ Պարոն Վարդանյանի հետ քաղաքաշինության կոմիտեի անձամբ ենք այցելել եւ համալսանի լաբորատորիան եւ ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիան աշխատել են այդտեղ մեր ներկայությամբ։ Պատկերը ոչ ինձ, ոչ քաղաքաշինության կոմիտեի նախագահին չի գոհացրել եւ մենք այդ ճանապարհը քանդելու ենք։ Դա ենթադրում է, որ շինարարը այդ աշխատանքի հետ կապված ընդհանուր ունենալու է մոտավորապես 500 միլիոն դրամի կորուստ, բայց կարծում դա այն արժեքն է, որ իրանք պետք է վճարեն անորակ աշխատանք իրականացնելու համար։ Մենք ճանապարհը այսօր կարա լավ լինի, բայց մենք պետքա ճանապարհը լավ լինի իր շահագործման ողջ ժամկետում։ Ոչ թե մի ամիս լավն լինի, մի ամսից հետո սկսի մեր աչքի առաջ քայքայվել ու մենք չիմանանք ինչ անենք։ Պարոն վարչապետ, որոշակի աղմուկ կբարձրանա, այդ թվում նաև լրատվամիջոցներով, կարծում եմ, որտեղ լրատվամիջոցները հիմա արդեն մենք հետևյալ տենդենսն ենք նկատում, որ քարոզարշավին ընդառաջ իրանք չընդունված ճանապարհները գնում լուսանկարում են եւ տպավորություն են ստեղծում, թե ճանապարհները մենք ընդունել ենք։ Բազմաթիվ կան այդպիսի դեպքեր, որոնք այո ճանապարհ կառուցվել նախորդ տարիներին, այո խնդրահարույց ա եղել, բայց մենք այդ ճանապարհները չենք ընդունել, այդ ճանապարհների համար չենք վճարել, բայց հիմա այդ ճանապարհները նկարվում եւ ներկայացնում են որպես կառուցված եւ քանդման process-ում գտնվող աշխատանքներ։